Սիրելի հայրենակիցներ, ահա նայեք։ Կոնկրետ մենակ այս հատվածն են մաքրություն անում ու անդադար են մաքրում ու բերել են սենց կարմիր գույնի բաներ են դրել, կարմիր գիծն է իրանց, այսինքն մեր ու ոսկու շուկայի միջև։ Ամոթ, ուղղակի ամոթ, ուրիշ ոչինչ չունենք ասելու։ Ամոթ։ Մնում ա փշալար բերեն անցկացնեն, Ադրբեջանի սահմանին չեն կարում փշալար անցկացնեն, մեր մոտ են բերել փշալար դնեն։ Կոնկրետ այս հատվածը, էլի, այո։ Եվ ջուրը ձեռքը կանանց ուղարկում են, այո, այս մասը ամենավատն է։ Ժողովուրդ ջան, ինչքան մաքրեք, մենք չենք մաքրվելու ստեղից։ Մենք ստեղ մնալու ենք։ Հիմա ձեզ ցույց եմ տալիս։ Զանգել են ոստիկանություն, ոստիկանության բաժնին հրավիրել են այստեղ, էսա նայեք, բոլորը ստեղ են։ Այս մասը լրիվ մաքուր է, իրանք խնդիր չունեն այս մասի հետ, չնայած սա էլ է ոսկու շուկայի դիմացի հատվածը։ Իրանք ընդհանրապես խնդիր չունեն այս հատվածը մաքրելու հետ։ Կոնկրետ այն հատվածը, որտեղ իրականացվում է ակցիան, իրանք որոշել են մաքրեն։ 5-րդ անգամ են արդեն մաքրում։ Սովորական ջրով են մաքրում ու կազմակերպիչը այս կարմիր շորավոր կինն է, չգիտեմ ով է։ Այո, հենց ինքն է կազմակերպիչը։ Մայրաքաղաքի տարբեր Այո։ հատվածներում սրբազան պայքարի երիտասարդական թևը իրականացնում է թե Էսա ոստիկանությանն է կանչել են իբր մեր գան ստեղից հանեն։ Այնքան են անելու, որ պրինցիպի ընկնենք ստեղից տեղ չգնանք։ Խորհրդանշական քվեարկության մեջ օրերի ընթացքում արդեն տասնյակ հազարավոր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ իրենց դիրքորոշումը և անվստահությունն են հայտնել այս ստի և կեղծիքի իշխանությանը, ովքեր ստելով, Մնացեք։ կեղծելով և մանիպուլացնելով մեր ժողովրդի տևական Ընկածեք, բոլորդ ընկածեք, դուք եք բերել այս մարդկանց, անկախ նրանից ձեր տղեն որտեղ է։ Ես մաքրության Դուք հրահանգ եք ստացել, բերել եք այստեղ ուղիղ եթերա, որը չի անջատվելու։ Պատասխանատու եմ։ Այո, եւ կատարում եք հրահանգ, որը խոչընդոտում է մեր ակցիային։ Մեզ բաժանելով և թուլացնելով Նույնիսկ ոստիկաններին են արդեն անհանգստացնում, ջուրը պահում են ոստիկանների վրա։ Այս իրավիճակի հետ և համաձայն չենք այս չարիք Հա? իշխանության կայացրած հակահայ, ապազգային և պետականագործան որոշումների հետ, կարող եք մոտենալ և ձեր անվստահությունը հայտնել քվեաթերթիկի վրա նշելով. Պարզ քաղաքացին դուրս է եկել մեզ պաշտպանելու, ա, այդպես է։ Հանուն մեր գալիք հաղթանակների, հանուն Հայաստանի և հանուն Արցախի։ Մենք բոլորս հայ ենք և ես Նույնիսկ արդեն ոստիկաններին են անհանգստացնում։ Մեր խնդիրները, մեր պրոբլեմները, մեր թշնամիները սահմանից այն կողմ են։ Կխնդրեմ այս մոտեցումները չցուցաբերել միմյանց նկատմամբ։ Ոնց ես։ Լավ ես, Արտյոմ ջան։ Այո, մեր երիտասարդները պատրաստ են դիմագրավելու ցանկացած սադրանքի։ Նայեք, նայեք, մենակ այդ հատվածն ա մաքրած, այն մյուս կողմը ցույց տվեցի, որ չեն մաքրում։ Հիմա ցույց տամ, որ այս կողմն էլ չեն մաքրում։ Կոնկրետ խնդիրը մեր կանգնած հատվածի հետ է։ Ստեղ մաքրություն չկա։ Ստեղ մաքրություն չեն անում, ստեղ խնդիր չկա ընդհանրապես, խնդիրը ընդեղ է։ Առաջին մոտեցող անձը էս է, էս մարդն է։ Ոսկու շուկա է, մայթը ձերն է, ի՞նչն է։ Ի միջի այլոց կներեք։ Չէ, մի րոպե, չէ, նորմալ չէ, նորմալ չէ։ Հիմա ես ասեմ, որ ես այդ բաները հանում եմ, բաները անում եմ, արդեն ձեր գործը արդեն անում եմ, Դերասանություն եմ անում, կինն էլ իրան լավ չի խաղում։ Այն կինը, ինչ ասում։ 4 առած ոտեն երեխա էլ կա հետները, ջուրը պահում են երեխա ոտերի վրա, չի կարելի, չի կարելի։ Выходим, выходим, выходим. Ջուրը պահում են ոտերին, հա։ Մի արեք այդպես բան։ Դուք դուրս եք գալիս այս կառավարության դեմ, երբ որ ձեր գրպանին են կպնում։ Հա, այն որ Մի քանի ամիս առաջ կառավարության դիմաց ակցիա էին իրականացնում այս մարդիկ, ինչու, որովհետև ոսկու հարկը բարձրացնում էին։ Բայց երբ որ վերաբերվում է խնդիրը ոչ իրանց գրպանին, իրենց չի հետաքրքրում։ Մի քանի հոգի որոշել են, որ պետք է մեր ակցիան խանգարեն։ Շլանգ ոնց է, նայում ես այն սպիտակ մազերով կնոջը, սպիտակ մազերով կնոջը տենում ես, ինքը ձեր աչքը անում ես, գլուխը պատը տվել ասում։ Ի դեպ ասեմ, մինչև ժամը 5-ը էս կետում ենք մնալու, տեղ չենք գնալու։ Նախկին պայմանավորվածությունը չի գործում։ Այո, արդեն հայտարարել ենք։ Մնում է մի հատ է փշալար անցկացնեն մեր ժողովրդի միջև ու վերջ։ Այո։ Չենք վստահում Նիկոլ Փաշինյանի իշխանությանը։ Ոչ մի ձևով, ոչ ոստիկան կանչելով, ոչ որևէ ձևով մեզ չեն կարող վախացնել։ Որևէ ձևով մեզ հետ կանգնեցնել մեր պայքարից չեն կարող, այդպես էլ թող իմանան։ Չենք վստահում Նիկոլ Փաշինյանի իշխանությանը ակցիա է։ Ինչ ինքով նստեց։ Մեկը թողա բաց։ Աշխարհում կռիվ է, դուք ընկել եք այդ բաներին, ռադել եք գնացեք բաց։ Չի կարելի։ Լավ ես, Սերոժ ջան։ Բարև ձեզ։ Ինչ։ Զբաղված ես գոտիդ գնա, այսօր լավ եմ անում։ Հայրենիքի համար դուք եք ոչ թե։ Ով գալիս է, լսի, ով գալիս է, չմոտիկանա։ Մի հատ երեխու ոչ մեկ չմոտիկանա։ Հերիք է դա, համա։ Միշտ նորմալ խոսեցինք մի հատ։ Բան պետք չի խոսել, տեղն էլ չեք փոխում ակցիայի, սենց կայնեք ստեղ։ Մի քիչ խոսան կտանեք գլխավոր մուտքի դեմը։ Այնց չի հեռու ենք գլխավոր։ Հա, ոչ, դες մուտքի դեմը, դա ոնց բան է, դա նոր է։ Թուղթը Սիրելի հայրենակիցներ, ոսկու աշխարհի մոտ ենք, մոտեցեք հայտնելու ձեր անվստահությունը։ Ոչ ոք չի կարող խանգարել մեր պայքարին։ Ոչ ոք։ Եվ որևէ խումբ։ Մոտեցեք, սպասում ենք ձեզ։